Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, հավասիկ Կահան TV-ին, Հորիզոն հայկական հեռուստագայանի ընդմեջ են, և շատ արագ կուզեմ հիշեցնել, որ մենք Կահան TV-ինք մեր նոր հասցեով, 31.6 թվային ալիքով, արդեն անոնք, որոնք կթիդեն, կիդեք թե ինչ է նոր հասցեն, բայց բարձրավես կհիշեցնենք հասցեն, որպեսի ամիջապես անգի հետո խնդրենք ձեզ մեր, որ դեղյակ վահեք բոլոր ձեր ծանոթներուն, բարեկամներուն, հարազատներուն, որոնք կապրին հարավային Կալիֆոռնիայի ամբողջ շրջաններուն մեջ, ամեն օրդակավին մարդիկ կբադահին մեզի, Կահան TV-ին մեզի, և ցավով կհայտնեն, որ հորիզոնը արդեն թաթրած է, և մենք երբ կհայտնենք, գապշին կզարմանան, որ ինչու համար դեղյակ չեն, կամ ինչպես թե պետք է դիտեն։ Հետևաբար, մեր ծրագիրը չսկսած կգրկնեմ, կխնդրեմ ուղղակի, որ տեղյակ բահեք ձեր բոլոր հարազատներուն և ծանոթներուն, որ հորիզոնը գշարունակե իր երթը, և ահավասիկ մանավանդ շատ ավելի տյուրուն և ուղագի ծրի միջոցով, ընդամենը անտենայում միջոցով և 31.6 թվային ալիքով կարելի է հորիզոնը դիտել, ինչպես որ դիտածեք մոտավորապես 25 տարիներ։ Եվ ամենակարևորը այն է, որ մենք որ այդ անտենան միացուցիկ, անգի հետո առհասարակ անվճար կդիտեք և հորիզոնը, և նույն անտենայով մյուս բոլոր հայկական գայանները։ Սա մեր անձնական պատկամն է, եթե կարելի է ասել, մեր անձնական խնդրանքն է, եթե կարելի է ասել, և ահավասիկ, ինչպես որ ասինք, գանցնենք ամիջապես այս երեկոյան մեր զրույցին։ Այս մեկը մարտ 26-ի երեկոյան մեր թողարկումն է, 3/7-ի։ Եվ քանի որ մարտ 26 և 3/7-ի, սա կնշանակի, որ միայն և ընդամենը միայն մեկ շաբաթ մնացած է գլենդելի ընդրություններուն, մեկ շաբաթ մեզի կպաժնեք գլենդելի ընդրություններեն, և ես պիտի ասեի 6 օր, եթե հաշվենք ժամանակի առումով, որովհետև 7-րդ օրը արդեն պետք է քվեարկել կամ քվեարկած լալ, իսկ քիչ ավելի կորզնական մոտեցում, եթե ցույց տանք, ես պիտի ասեի, որ ընդամենը 72 ժամ կպաժնեմ մեզ ընդրություններեն, որովհետև մինչև ուրբաթ տասնյակ հազարավոր քաղաքացիներ ներառյալ իհարկե թերևս 15 կամ 20 հազար հայեր, ճիշտ թիվը չեմ, կիդեր հավանաբար մեր զրուցակիցները այդ մասին ավելի մանրամասն կխոսին, ստացած են ի բացակայությունը քվեարկելու իրավունքը, absentee ballot-ը կամ vote by mail-ը, և դակավին չեն ուղարկած, եթե ուղարկեն, մինչև ուրբաթ, հավանաբար մենք մեր իղձերուն հասնելու համար գարիկը չենք ունենար, որ քվեարկողները 3/7-ի անցամբ ներկայանան քվեադուպ և իրենց քվեները ներկայացնեն, սակայն այս չի նշանակել, որ մի քվեարկեք, անշուշտ անոնք, որոնք մինչև ուրբաթ չեն ուղարկած, պետք է անպայմանորեն քվեարկեն, սա ձեր օրինական սահմանադրական մեծակույն իրավունքն է։ Անշուշտ բոլորս տեղյակ ենք ընդրություններուն և ընդրություններու թեկնածուներուն մասին, ընդրություններուն հետ կապված հարցերուն մասին, և այսօր ուրախ եմ, որ մեզի հետ է գլենդելի քաղաքային խորհրդի թեկնածու բարոն Զարեհ Սինանյանը, իրավապան Զարեհ Սինանյանը, և իր ընդրարշավի վարիչը, ինչպես որ campaign manager կոչեն, Էլեն Ասատրյանը։ Երկու անձնավորություններ, որոնք արդեն ծանոթ են ձեզի դարիներու ընթացքին իրենց ելույթներով, իրենց գործունեությամբ, և ահավասիկ այսօր կներկայանան նոր հարթագիմը վրա, և այդ հարթագը իրականացնելու, այդ հարթագը իրականություն դարձնելու այդ փոքր ինչ պարտականությունը, և կգրկնեմ փոքր ինչ պարտականությունը ինգած է մեր վրա, փոքր, որովհետև ընդամենը պետք է քվեարկել։ Եկեք և ողջունենք մեր զրուցակիցները։ Զարեհ, Էլեն, բարի երեկո, և ուրախ եմ, որ այսօր անգամ միևս կհանդիպենք, բայց բոլորովին դարբեր բնույթով։ Հաջող Զարեհ Սինանյանը այստեղ եղած է, հաջող Էլեն Ասատրյանը այստեղ եղած է, ցեզի ներկայացուցած են, մեզի ներկայացած են հայտադի հանցնախումբի վերաբերող, հայտադի գրասենյակի վերաբերող գործունեությանց զեկույցները, բայց այսօր մենք արդեն մեր վստահությունը շնորհացնենք Զարեհ Սինանյանին, Զարեհ, բարի երեկո անգամ միևս, և այս վստահության իդես, որը ստացավ Զարեհ Սինանյանը որպես թեկնածու, և ընդհանրապես կարելի է ասել գլենդելի ժողովուրդեն, դարբեր գազմագերբություններ ու զորակցություններին, և մանավանդ հայտադի զորակցության, այս վստահության դիմաց ինչ կսկա Զարեհ Սինանյանը։ Վստահության դիմաց զգում եմ պարզապես պատասխանատվության հսկայական զգացում, որովհետև վստահություն նշանակում է, որ ես կոչված եմ շատ կոնկրետ նպատակների ծառայելու, ծառայելու համայնքին, ծառայելու գլենդելի շահերին, և վստահությունը ստեղծում է համապատասխան պատասխանատվության զգացում, այսպես ասեմ, որը և դրական է, և բացասական, որ դրական է այն բանով, որտեղ քաղաքական ցանկացած գործիչ պետք է հիշի, թե ինչ նպատակով է նա ընտրվել։
իսկ ընտրվում ես միայն այդ նպատակով ներկայացնել մյուսների շահերը։ Իսկ բացասական այն պարզապես նաև, որ այս պատասխանատվության զգացումը բնականորեն շատ ճնշող է, որ բնական է, այդպես էլ պետք է լինի։ Համենայնդեպս քաղաքական գործիչը, որը կպատրաստվի իր քաղաքական գործունեությունը դանելու դեպի նոր մագարտակ, գիտակցելով գնե այդ մեկը, որ այդ նոր պատասխանատվությունները այդ բարդավորեցնող ընթացքը իրեն համար անխուսափելի իրողություն մնե, որ մաս կգազմի ամբողջ այդ ընթացքին։ Իսկ դարձյալ բարի երեկո Էլեն, եւ այսօր արդեն մենք չենք խոսի իր գլենդելի հայ թադի կրասենյակի գործունեության ծրագիրներու մասին, կխոսինք թե ինչպես ընթացավ մինչև այսօր և դագավին հաջորդ 72 ժամերուն ինչեր պետք է իրականանան, ինչեր պետք է ենենք մենք քվեար գողներս, որպեսի այս իղծը իրականանա։ Իհարկե, եթե արդեն տեղյակ չեք, մարտի 18-ի վերջի օրներ, որ անձնավորությունները կարող են արձանագրվել քվեարկելու, որպեսի մասնակցեին այս ընտրություններին։ Այս պահին արդեն ուշ է, որ արձանագրվել քվեարկելու։ Voter registration-ի մասին է խոսքը։ Որտեղ մեր գրասենյակը անձամբ զանգեր է մինչև այսօր ստանում, մարդիկ, որ ուզում են արձանագրվեն, բայց ժամկետը արդեն անցել է։ Այն անձնավորությունները, որ կամ մշտական տնից քվեարկող են արձանագրված, կամ այս ընտրության համար քվեաթերթիկ են ուզել, որպեսզի տնից մասնակցեն, պետք է արդեն որ ստացած լինեն իրենց քվեաթերթիկները։ Կուզեմ նախ եւ առաջ շեշտեմ, որ գլենդելի քարտուղարի գրասենյակը պետք է առաջուց մարտի 4-ին ուղարկեր այդ քվեաթերթիկները, հետո ուշացան, ասացին ամսի 11-ին պետք է լինի, բայց գիտենք, որ այս պահին մարտիկ կան, որ մինչև այսօր չեն ստացած այդ քվեաթերթիկները, որը օրենքով պետք է ստացած լինեին։ Սո եթե այդ խնդրը գոյություն ունի եւ պետք է ստացած լինեն, կարող են զանգել մեր գրասենյակը եւ մենք կամ կարող ենք ստուգենք քաղաքապետարանի հետ եւ իրենք օրենքով ստիպած են, որ անձամբ տանել եւ հանձնել այդ քվեաթերթիկը քվեարկողին։ So մեր հեռախոսահամարն համարն է 818-660-6461, զանգեք մեր գրասենյակը 818-660-6461, մեր կամավորներից մեկը կապնվի քարտուղարի գրասենյակի հետ և վստահելով, որ այդ քվեաթերթիկը իրենց հասնի։ Հոսպեսզի հստակացումը կատարենք անոն, որոնք այս կամ այն պատճառով չստացան այդ քվեաթերթիկը, իրավունք ունին անձամբ ներկայանալու 3 շաբթի օր և իրենց քվեաթերթիկը։ Ոչ, ուզեմ ասել, ուզում եմ շեշտեմ, որ պետք չէ, որ մինչև ապրիլ 2-ը սպասել, որպեսզի մասնակցել ընտրություններին։ Գլենդելը բացել է election center, որը բաց է 2-ից 8 օրը, առավոտյան ժամը 8-ից մինչ երեկոյան ժամը 5-ը, եւ այդ օրերի այդ ժամերի մեջ յուրաքանչյուր արձանագրված քվեարկող կարող է գնալ հենց election center-ում քվեարկի եւ հասցնեք, ուզեմ շեշտեմ, 131 North Isabel Police Department-ի community room-ում է, այնտեղ հայ աշխատողներ էլ կան, եթե problem ունեք լեզվի։ Եվ նորից ուզեմ շեշտեմ, եթե քվեաթերթիկները չեք ստացել, պետք է ստացած լինեք, նաև կարող եք գնալ election center միանգամից քվեարկել, պետք չէ զանգել։ Եթե չեք կարող գնալ այդ պահին, կասեք զանգարեք մեր գրասենյակը եւ մենք կազմակերպենք քարտուղարի գրասենյակի հետ, որպեսզի անձամբ այդ քվեաթերթիկները հասնեն մարդկանց։ Կամ եթե կարիք ունեն, եթե ուզում են քվեարկել, այսինքն այն մարդիկ, որոնք գրանցվել են, բայց քվեաթերթիկը չեն ստացել դեռ, նրանք քվեարկելու բացարձակ իրավունք ունեն։ Ինչպես նշեցին, կարող են գնալ այս ընտրատարածք, որը City Clerk-ի օֆիսն է բացել, եւ քվեարկել հենց վաղը, պետք չի սպասել մինչեւ ամսի 2-ը։ Եթե դժվարություն են մարդիկ, չէ՞ որ եթե նրանք քվեաթերթիկ են խնդրել, որպեսզի տնից քվեարկեն, ուրեմն նախընտրում են տնից քվեարկելու։ Եթե իրենք փոխադրամիջոցի խնդիր ունեն, եթե տեղափոխելու խնդիր ունեն, թող կապնվեն մեր գրասենյակի հետ, մենք այդ հարցով էլ իրենց անպայման կմիջնորդենք, կօգնենք իրենց։ 818-660-6461 արդեն սկսանք թիվն ալանքիր գտնել, 818-660-6461 գրեցեք եւ անպայմանորեն հավանաբար այս թիվով շատ մահարցեր դուք կրնաք լուծել։ Իմիջի այլոց, քանի խոսենք հերախոսի թիվի մասին, կարելի է ամիջավես հիմա հերացայնել այստեղ մեր արդեն հերախոսի համարը, ոմանք արդեն սկսած են անկիր իմանալ, 818-845-8248-ը գգրկնեմ, 818-845-8248-ը, սա մեր ուղի հերարցակման
համարն է, որով անմիջապես հիմա դուք կրնաք հերացայնել այստեղ, եւ եթե ինչ որ հարցեր ունիք, առաջարկներ ունիք դալու քաղաքային խորհրդի տեխնատու Զարեհ Սինանյանին, կարելի է այդ բոլորի մասին նաեւ լսել ցեզ, մեգամ նույնիսկ պատասխաններ դալ։ Իսկ տեխնատու եւ ընդրաբայկարի վարիչ, վստահաբար որոշ տեղեկություններ ունիք անշուշտ, որ գլենդելի մեջ, հիմա ես մտահոգությունս թիվերու մասին է, գլենդելի մեջ քանի հազար, քանի դասնյակ հազար հայ արձանագրված քվեար գողա։ Ունենք մոտ 30,000 հայ, որ արձանագրված է քվեարկելու եւ կարող է մասնակցի այս ընտրություններին։ Անոնք, որոնք չեն արձանագրված, բազմիցս ասած ենք, որ առանց ուշացումի, առանց հաբաղումի անմիջապես արձանագրվեցեք, բայց չեն արձանագրված։ 30,000 արձանագրվող, այդ 30,000-ը ովևէ ռոպեի, վաղ առավոտ ժամը 9-ն սկսյալ, գարձեմ, 8-ն սկսյալ, գրնան ներգայանալ եւ առանց սպասելու միջև ամսուն երկուկը իրենց կվեն տալ։ Հիմա, ուրեմն ինչն է արգելքը, որ մենք մեր տեխնազուները, ովքեր որ են, այս ընդրություններուն, անցնող ընդրություններուն, հաջորդ ընդրություններուն, որ մեր տեխնազուները չհասնին, ուր որ պետք է հասնին։ Էլեն, ես գիտեմ, որ թիվեր ունիս, որ որոշ տեխնազուներ նախկին ընդրություններում մեջ 60 քվեով, 400 քվեով գործընծուցին։ Այս բոլորին դիմաց ինչ կուզենք ասել։ Նախի վերջ ուզում եմ շեշտեմ, որ եւ սրա մասին մենք անձամբ խոսեցել ենք տարիներ շարունակ եւ հիշում եմ անցած ընտրությունին նույն համարների մասին էինք խոսում, բայց 2011 թվականին 2025 հայ, որը քվեարկել է, քվեաթերթիկը լրացրել է տնից, ուղարկել է քվեաթերթիկը, կարծելով որ իր քվեն հաշվելու է, ուշ է ուղարկել այդ քվեաթերթիկը եւ երբեք այդ քվեն չի հաշվել։ 2009 թվին 1523 հայ նորից քվեարկել է, ուղարկել է քվեաթերթիկը, բայց միջև 3 շաբթի ժամ 8-ը չի հասել այդ քվեաթերթիկը եւ այդ քվեները չեն հաշվել։ Բաբ Յուսեփյանը 2009 թվին պարտվեց 1430 քվեով։ Երբ որ նայում ենք, ունենք 30,000 արձանագրված հայ եւ ունենք առի տնից քվեարկելու, իմ ամենա, I think իմ համար ամենա ցավոք մաս այն է, որ քվեարկողների հետ որ խոսում եմ, ստացա որոշեցի չքվեարկեմ նետեցի ահպամանը։ Ես չէ այդ կոնսեպտը, որ մեկը այդ իրավունք ունի, եկել է տուն այդ քվեաթերթիկը եւ այդ քվեաթերթիկը քո ձայնն է եւ քո որոշումն է, որ ով է քեզ ներկայացնելու այդ քաղաքապետարանում։ Ոնց կարող ես դու այդ թուղթը նետել ահպամանը, երբ որ կարող ես երկու վարկյանի ընթացքում լրացնել եւ հետ ուղարկել եւ շատ մեծ տարբերություն տալ ընտրությունների մեջ։ Եթե միայն այդ ուշացողները նկատի ունենանք, միայն ուշացողները, ոչ թե աղբամանը կծողները, եթե միայն ուշացողները նկատի ունենանք, ընտրությունները ու արդյունքը բոլորովին դարբեր կլար։ Եվ գիտեք ինչ է հարցը։ Հարցը չի վերաբերել միայն Զարե հավանաբար այս մասին քիչ ավելի մանրամասն ընդուն կգրնաս մեզի լուսաբանել։ Հարցը չի վերաբերել նաև միայն այդ դվյալ ընդրության, որտեղ այդ ընդրության ընթացքին կամ այդ ընդրության փերումով ստացված արդյունքներուն լույսին տակ հավանաբար նաև հարաճիգա ընդրություններուն ծևոմը, ճակատագիրը կգրնաս փոխել։ Այսինքն, եթե այսօր օրինակի համար ընդրվեցավ XYZ-ն, այդ XYZ-ն հաջորդ ընդրություններուն որոշ հավանականություն ունի։ Իսկ երբ արդեն քաղաքային խորհրդի մասին խոսելով, եթե օր մ ունեիր ուն 3 ամերիկահայ պաշտոնարար այդտեղ եւ հանգարց հաջորդ նստաշրջան ունեցար միան 1, հաջորդ նստաշրջանը այդ թիվը վերստին բարձրացնել ավելի դժվար պիտի լինի։ Իհարկե։ Այս ընտրությունները նրանով են յուրահատուկ, նաեւ որ ապրիլի 2-ին մենք ունենանք նոր քաղաքային խորհուրդ, նոր քաղաքային խորհրդի անդամներ, բայց ամսի 3-ին նորից կունենանք թափուրաթոր, որպես Մանուկ ջան քո ասացի ապացույց նշեմ, որ նույնիսկ հաջորդ ընտրություններին էլ սпасելու կարիք չկա։ Ամսի 3-ին Ռաֆի Մանուկյանի աթոռը լինելու է թափուր։ Եվ մենք պետք է ընտրենք փաստորեն ինչ որ ձևով նոր այդ նոր քաղաքային խորհրդի ներկայացին։ Եթե մենք ունենք համապատասխան քանակությամբ ձայներ քաղաքային խորհրդում այդ պահին, ամսի 3-ին, ապա այդ 4-րդ անձի ճակատագիրը, Ռաֆի Մանուկյանի փոխարինողի ճակատագիրը շատ տարբեր կլինի, եթե մենք չունենք համապատասխան քանակությամբ ներկայացուցիչներ քաղաքային խորհրդում։ Այսինքն, ամենայն հավանականությամբ 4-րդ անձը նշանակվելու է քաղաքային խորհրդի կողմից, որովհետև քաղաքը գումարներ չունի, 180,000 հավելյալ գումար չունի, որպեսզի special election անցկացնի այս պահին։
Հետևաբար քաղաքային խորհուրդը նշանակելու է ինչ որ մի անձի 5-րդ պաշտոնը, այս դեպքում 4-րդն է, որովհետև 5-րդը ենթակայացի ընտրության։ Սա է իրականությունը, այսինքն այս ընտրությունները որոշվում են ոչ թե 3 աթոռների, այլ իրականում 4 աթոռների ճակատագիրը։ Սա պարզապես որպես անմիջական այսպես օրինակ, իսկ ընդհանրապես եթե խոսենք հաջորդ ընտրությունների մասին, բնականորեն բնական է, եթե ընտրված տեխնացուները, քաղաքային խորհրդի անդամները կարողանում են ինչ-որ մթնոլորտ ստեղծել, կարողանում են ինչ-որ մշակույթ ստեղծել, ինչ-որ ավանդույթներ ստեղծել քաղաքային խորհրդում եւ քաղաքում, եւ դրանք դրական ավանդույթներ են, դրական մթնոլորտ է, անկասկած դա ազդելու է հաջորդ ընտրությունների վրա։ Եվ ինչ որ տեսած ենք տարիներու ընթացքում։ Եվ ինչ որ տեսած ենք, այդպես էլ եղել է։ Տարիների ընթացքին եղել է մի պահ, որ մենք ունեցել ենք 3 քաղաքային խորհրդի անդամ եւ ճիշտ ասած այդ պահը մենք վատնել ենք փաստորեն, որպես համայնք վատնել ենք, եւ ես ասում եմ որպես համայնք, շատերը կարող ասել համայնքը կապ չունի դրա հետ, տեխնացուներն էին վատը կամ ներողություն, քաղաքային խորհրդի ներկայացուցիչներն էին վատը, չկարողացան համագործակցել։ Սիրելիներս, ուրեմն մենք որպես համայնք լավ աշխատանք չարեցինք, իրենց պատասխանատու չպահեցինք, այսինքն մենք իրենց չկարողացան կառավարել այնքանով, որ իրենք իրար հետ լավ համագործակցեն։ Այդ առումով դա համայնքի կողմից է եղել խնդիր։ Իսկ տեխնացուները մարդ արարածներ են, նրանցից եւ վատ բաներ կարելի է սպասել, եւ լավ բաներ կարելի է սպասել։ Դրա համար համայնքը պետք է միշտ հիշեցնի այդ մարդկանց, որ իրենք հաշվետու են եւ պատասխանատու են այն ընտրազանգվածին, որը իրենց ընտրել է։ Անոր համար ամերիկյան քաղաքական ըմբռնումի մեջ կա այսպիսի հասկացություն, որը կոչվի checks and balances, եւ երբ այդ համայնքը, այստեղ խոսքը չի վերաբերել այլևս հայ համայնքի մասին, խոսքը վերաբերում է ամբողջ քաղաքին, երբ այդ checks եւ balances-ը չի առած, հաշվետվության չի գանչած կամ չի հիշեցուցած տեխնազուին կամ ընդրվածին այս պարակային, որ ցունդագամին հաշվետու ես ինձի, բնականաբար այդ մարդը իր սխալի մեջ կգնա, եւ այստեղ մենք չենք ասել, որ թիդավորյալ շեղում է այդ մեկը, մարդկային, ինչպես որ անդրադարձանք։ Իսկ ընդհանրապես երբ խոսքը վերաբերի տեխնազուինը, նախագահական տեխնազու, թե քաղաքային խորհրդի տեխնազու, թե դպրոցական խորհրդի տեխնազու, մարդիկ ընդհանրապես եւ դրամապանորեն կգետրոնանան այդ մարդու, եթե առաջին անգամն է, այդ մարդու ծրագրին վրա, քաղաքական աշխատանքային ծրագրին վրա։ Իսկ եթե արդեն նախաբես պատմություն ունի իր անցնող գործունեության եւ նոր ծրագրին վրա, եթե լավն է, կհամապատասխանե մեր իղծերուն, ինչու՞ չէ, եթե ոչ, կռնանք դերևս ինչ-որ փամփոխել, իսկ եթե գապ չունի, անհարմար է, չենք կվերարգեր այդ մարդուն։ Զարեհ Սինանյանը բազմիցս ելույթ ունեցած է, դարիներու ընթացքին համայնքի մեջ գործունեություն ունեցած է, եւ այսօր նոր որոշ մարդկանց միտքը գինա, որ դարիներ առաջ ինչ որ դեղ Զարեհ Սինանյանը ինչ որ արդահայտում ունեցած է։ Ինչու համար այս գետրոնացումը շեղած է ծրակրեն թեպի ուրիշ բաներու վրա, այստեղ կան շահաթիդական կամ չարաշահական մոտեցումներ, եթե չեմ սխալիր։ Անկասկած, ես ասեմ, մարդիկ, որոնք քաղաքային խորհրդի անդամ են եղել, եւ օրինակ բերեմ, հսկայական գումար են վերցրել ինչ որ շինարարական ընկերությունից, օրինակ ADI ընկերությունից $16,000 գումար են վերցրել, այդ գումարը երբևիցե չեմ վերադարձել, ընդ որում դա էլ նշեմ, գումար են վերցրել եւ այդ ընկերությանը կոնտրակտներ են տվել, եւ այդ կոնտրակտները հետագայում պարզվել է, որ շատ անվորակ աշխատանք է արվել, եւ քաղաքի վրա նստել է տասնյակ, եթե ոչ 100 միլիոն դոլարի չափ վնաս։ Այդ մարդիկ, որպեսզի շեղեն ընտրողների ուշադրությունը նման հարցերից, սկսում են խոսել մի այլ տեխնացուի, որոնք տեսնում են, որ այդ այլ տեխնացուն ուժեղ է, մեծ աջակցություն ունի, մեծ հետևողների թիվ ունի, փորձում են ուշադրությունը շեղել։ Ամենաշատ ֆանդրեյզինգն է ապահովված։ Ամենաշատ ֆանդրեյզինգն է ապահովված։ Ամենաշատ, իրենցից ավելի շատ ինդորսմենթ է ապահովված։ Այս տիպի տեխնացուները բնականորեն չեն ուզում, որպեսզի խոսվեն քաղաքի համար ակտուալ, քաղաքի համար լուրջ կշիռ ունեցող հարցերի մասին։ Սա ռազմական տերմին է, ասենք diversion, դիվերսիա է, ուրիշ ոչինչ, դիվերսիա։ Եվ իրենց դեպքում դա մի դիվերսիա էր, որը շատ վատ էին կազմակերպել, այսինքն խայտառակ վատ էին մտածել, չէին մտածել, որ իսկ կարող է մեր արածը հակառակ էֆեկտ ունենալ, որ ավելի շատ աջակիցներ ձեռք բերի այս տեխնացում, որը այդպես է ստացվել։ Ուրեմն սա է իրականությունը, մարդիկ, որոնք մեր համայնքի համար ոչինչ չեն արել, լինելով քաղաքային խորհրդի ներկայացում, բացի քաղաքին մեծ վնաս հասցնելուց, եւ ասում, օրինակները մենք կարող ենք շատ եւ շատ։ Տեխնացուներ կան, որ ես գիտեմ endorsement-ի ժամանակ, endorsement տարբեր կազմակերպության, հայկական կազմակերպության endorsement-ների ժամանակ հարցել են, ասել են՝ լավ,
այսքան տարի քաղաքի խորհրդի ներկայացուցիչ, ինչ ես արել մեր համայնքի համար, եւ իրեն գիտեք ինչ են պատասխանում, ասում են, դե եկել եմ, ասենք, այնինչ կամ այսինչ կազմակերպության միջոցառմանը, հայերեն դա ասում են, մեր հաշվին եկել կերել խմել է, եւ դա նա համարում է մի բան, որը արել է մեր համայնքի համար, այս տիպի մարդիկ են այսօր նստած քաղաքային խորհրդում, խոսքս բնականորեն Ռաֆի Մանուկյանի մասին չի, եւ այս տիպի մարդիկ են, որոնք չեն ուզում որևէ բան փոխվի այս քաղաքում, այս տիպի մարդիկ են, որոնք չեն ուզում, որ համայնքում, համայնքից ծնած, համայնքի ծոցից դուրս եկած որևէ անձնավորություն, որը իր ձեռքը միշտ պահում է համայնքի զարգերակի վրա, չեն ուզում, որ այդպիսի մարդիկ երբևիցե ընտրվեն, որովհետև գիտեմ, որ ես իրոք հաշվետու եմ մեր համայնքին, ես իրոք քաղաքի շահերը բարձր եմ դասելու, ինչ որ նեղ, չգիտեմ, ոնց ասեմ, բիզնեսային ինչ-որ շահերից եւ այլն, որը ցավալիորեն գլենել քաղաքում ավանդույթ է դարձել։ Եվ ահա ասիկ այդ ավանդույթը սկսած է այնքան խարսխավորվել, որը սկսած է ազդել քաղաքի քաղաքական եւ քաղաքացիական գործունեության վրա։ Այո։ Ստեղծված է գացությունը, որ այսպես սկսեն, չէ՞, անգլերենով ամեն մեգը ինքներն, այսինքն ամեն մեգը անոնց, որոնց ագնարգեցիր գխոսիմ եսալ, ինքներին համար ստեղծած է comfort zone, եւ այդ comfort zone-ի մեջ հանկիստ իրեն համար ապրում է, առանց աշխատելու, առանց հոգնելու, կամ նույնիսկ սխալներ դուրս տալով, ծրագրված սխալներ այս պարակային, եւ այսօր ինչ որ մեկը պիտի քանկարի այդ comfort zone-ը, պիտի ստվի աշխատելու, պիտի ստվի ճշտելու, պիտի ստվի ավելի մանրագրգիտ, այս բոլորը ինչպես կարելի է պատասխանել, Էլեն? Կարծում եմ պատասխանը շատ հեշտ է, մեր համայնքի պակասությունը ընտրությունների մեջ, եւ մեր համայնքի պակասությունը, ես միշտ ասել եմ, ապրիլի 2-ը կարևոր օրը չէ միայն, ապրիլի 3-ին է, երբ որ աշխատանքը իսկապես սկսում է, եւ ոչ թե ասում ենք, որ այդ 30,000 հայ ոչ թե միայն դուրս գան քվեարկեն ապրիլի 2-ին, այլ ապրիլի 3-ին, երբ որ Զարեն ընտրվի քաղաքապետարան, ինքը համայնքի կարիքը եւ խոսքերը պետք է ունենա, որպեսզի աշխատանքը առաջ տանի քաղաքապետարանի մեջ։ Մենք տարիներ շարունակ, եթե ամեն 3 շաբթի այդ City Council-ի ժողովին որ նայում եմ, ես չեմ կարող ասեմ, որ մի հատ կամ երկու հատ հայ ժամանակը վերցնում են, որ գնան քաղաքապետարան, ասեն, ես իմ ընտրված քաղաքապետարանի անդամներից այս եմ պահանջում, այս է իմ պրոբլեմները։ Նրանք, որոնք արդեն ընտրված են, եւ ես բարձր եմ ուզում խոսեմ Լարա Ֆրիդմենի մասին, օրինակ, for example, նա բացի հակահայկական աշխատանք չի տարել այդ քաղաքապետարանում, եւ շարունակում է այդ աշխատանքը տանել, որովհետեւ ինքը կարծում է, որ իրան ինքը պետք չի հաշվետու լինի հայ համայնքին, որովհետեւ հայ համայնքը իրեն չի ընտրել։ Եվ ցավալին գիտեք ինչն է, նա այդպես է, նա մտածում է, որ ինձ չի ընտրել, կամ ինք ունի մի փոքր խմբակ հայերի, հայ անուն կրող մարդկանց խում, դրանք հայ չեն, դրանք հայերի անուն ունեն պարզապես, եւ հայերեն դասականները նրանց ասում են պնակալեզներ, նրանք մատուցում են հայկական political legitimacy-ին Լարա Ֆրիդմենի համար, այսինքն ասում է, օ, տեսեք, ես թուրքերի ինչ է, ինչպես են թուրքերին, որ հանդիպում ես, առաջին բանը, որ թուրքը իմանում է, որ հայ է, ինչ է ձեզ ասում, սա շատ լավ ճանաչված բան է, ասում է, օ, you're Armeni, I have many Armeni friends, հիմա սա Լորա Ֆրիդմենի տարբերակն է, նա որ ասում է, օ, ոնց ես հայ աջակիցներ չունեմ, տեսեք, ու միանգամից մատուցում է, բայց անոնց համարադու է ինքը, նա ահա ասիկ հարցը, որում պատասխանաբար բան ինքն էլ չունի, անոնց համարադու է ինքը, ես չեմ կարծում, ես կարծում եմ, եւ երբ որ մանավան քաղաքապետարանի խորհրդի անդամը, երբ որ ժպտում է մեկի դեմքին եւ ասում է, սովորածին ինձ քո culture-ի մասին, խոսակցություն է ունենում, դիմացի մարդը սկի 1 րոպե չի կանգնում, ասում 1 րոպե, գիտեմ փորձում ես հարաբերություն ստեղծես, բայց այդ հարաբերությունը surface-ի վրա է, ինչ ես անում, ինչ ես արել, որ քվեի վրա ես դու հայերին օգուտ տվել, ամենաճակատագրական քվեների վրա, այսինքն այդ ահա թե որտեղ են որոշվում բարեկամները եւ թշնամիները, օրինակ բերեմ, երբ որ քաղաքի մենեջերի հարցները լուծում, մենք հստակ կարողացանք տեսնել, թե համայնքի թշնամիներն ով են, երբ Ջորջ Չապչանին ոչ միայն
չեն ուզում նախ հրավիրել ինտերվյու, չեն ուզում, որ նա իր թեկնածությունը դնի որպես City Manager. Արժանիագույն մի մարդ, գլենդել քաղաքը լավ ճանաչող, այլ պարզապես չթույլատրեցին էլ նույնիսկ, որ նա ինտերվյուի մասնակցի. Խնդրեմ, այս սրա մասին է խոսքը, ինչ երեսով կարող է նման մեկը հայկական ինչ-որ շարել է իր խամաճիկներին և հայկական հեռուստատեսությամբ ռեկլամներ է անում, ինչ երեսով, այս հենց աներես մարդիկ են, և դրանից հետո պատկացեք ինչ-որ հայեր կարող է շուռ գան և այդ մարդուն քվետան։ Այս սա է ցավալին, եթե մենք թույլատրում ենք իրենց անել սա, իրենք շարունակելու են սա անել, եթե մենք ասենք ոչ, մի ժպտա մեր երեսին, որովհետև մենք գիտենք դու մեր մեջքից դաշույնով խփում ես, եթե մենք կարող ենք դա անել, ապա ոչ ոք չի համարձակվում ես անել։ Իսկ ասելը, գիտես ինչ, մի ժպտա մեր երեսին մեր մեջքին դաշույնով խփում ես, ասելը դա քվեն է։ Քվեի միջոցով ենք մենք դա ասում, քվեարկում ենք լավ թեկնածուների օգտին և քվեարկում ենք վատ թեկնածուների դեմ։ Լավ թեկնածուների օգտին քվեարկելով մենք քվեարկում ենք վատ թեկնածուների դեմ։ Եվ մենք կարող ենք այս քաղաքը մաքրել նման, ինչ ասեմ, չար երևույթներից։ Գիտեք, երկու միտք կա միտքս և մեկը այն է, որ գրեթե մեկ հատի մասին արդեն խոսած եղար, այդ բոլորին պատասխանը, գործնական պատասխանը քվեարկելն է։ Այո։ Երբ քվեարկես, այսինքն այստեղ մենք չենք սեր X-ին կամ Y-ին, երբ քվեարկես և X-ին և Y-ին, որ գրնալալ X-ը Ամերիկա հայ է, իսկ Y-ը ոչ հայ, բայց մեր հարևանն է, մեր քաղաքացին է, մեր համակաղաքացին է, այդ Y-ն ալ քեզի համարադուգը լա, որտև դուն քվեարկած ես իրեն։ Երկրորդ հարցս կամ երկրորդ միտքը այն էր, որ ենթադրենք, որ երկու կտալ քաղաքային խորհրդին վրա հայտնվեցաք, և ես կմաղթեմ, որ Զարեհ Սինանյանը ապրիլ 3-ին այդ պաշտոնին արդեն քրդնելու սկսի, ինչպես կգործեք իրարու հետ։ Գիտեք, ապրիլի 3-ը լրիվ տարբեր օր է, որովհետև արդեն դառնալով քաղաքային խորհրդի ներկայացուցիչ, պատասխանատվությունները փոխվում են այն իմաստով, որ դու այլևս թեկնածու չես, և թեկնածուի կարգավիճակում ես կարող եմ խոսել այս բաների մասին, կարող եմ ասել, որ սա է իրականությունը։ Ապրիլի 3-ին ես արդեն պատասխանատվությունն եմ, որպես քաղաքային խորհրդի ներկայացուցիչ, հարցեր լուծելու և արդյունավետ լինելու։ Հետևաբար ես ստիպված պիտի լինեմ իմ անձնական խիստ բացասական զգացումը ոչ միայն Լորո Ֆրիդմանի, այլև մեկ ուրիշ քաղաքային խորհրդի ներկայացուցիչի նկատմամբ ևս պարզապես կուլտալ իմ բացասական զգացումները մի պահ մի կողմ դնել և այս մարդկանց հետ համագործակցել այն ամենի շուրջ, որը հուզում է մեր համայնքին, հուզում է քաղաքին, այսինքն ես պետք է լինեմ պատասխանատու անձնավորություն, չեմ կարող լինել այլևս, որովհետև դերը փոխվում է ամսի 3-ից հետո, իսկ թե նրանք որքանով կհամագործակցեն իշահս մեր համայնքի, մեր քաղաքի, դա արդեն ուրիշ հարց է, բայց ես ինքս իրենց պետք է դան կոստեցեզի, ոչ թե ցեզի, իսկ երբ ամսուն 3-ը գուկայել են և մարդիկ այսպես կմտածին, գիտեք, շատ նորմալ մարդկային երևույթ է, ամսուն 3-ը գուկա, 3 կվեարգեցին կամ absentee ballot-ները ուղարգեցին անցյալ շաբթվան ընթացքին, կվեարգությունը վերցացավ, արդյունքները ելան, մաղթեն, որ մեր փապակած արդյունքները տեսնենք, և այդ օրվան ես սկսյալ արդեն իրենք ընելիք չունին, ճիշտ է ասում միտքը։ Ես մի քիչ առաջ հակառակն էի ասում, նորից մի քիչ առաջ չէ, մի քանի ամիս առաջ էլ ես ասել, մի քանի տարի առաջ էլ եմ ասել, բայց երևի պետք է մերդ ընդմերդ հիշեցնեմ։ Ես միշտ ասել եմ, որ իսկական աշխատանքը սկսում է ապրիլ 3-ին, անկասկած սկսում է համագործակցել այդ քաղաքային պետերանի անդամի հետ, թե լինի դա Զարեն ապրիլ 3-ին, թե մնացածին, ես կասեի, even եթե Լարա Ֆրիդմանը նորից վեր ընտրվի, ինչքան պահանջվում է Զարեից, այնքան պետք է պահանջվի Լարա Ֆրիդմանից, որովհետև երբ որ դու չես գնում ամեն օր ասում, ես սա եմ ուզում, ես ուզում եմ, որ ես հանգիստ կարողանամ իմ բիզնեսը բացեմ և operate անեմ Գլենդելում, առանց ամեն անգամ permit-ի problem տալը, ուզում եմ հանգիստ քշեմ փողոցում, չմտածելով, թե ոստիկան ինձ կանգնացնելու, ինչ բարեր է իմ վրա օգտագործելու, այդ բաները ոչ թե մենակ Զարեին պետք է ասվի, այլ պետք է ասվի Լարա Ֆրիդմանին, որ 2 տարի հետո մեր համայնքը, երբ որ առիթ ունի նորից քվեարկելու, կարողանա գնա ասի, որ գիտեք, Լարա Ֆրիդմանին այս 100 հատ հարցի շուրջ դիմել ենք,
Եվ այս 100 հարցի շուրջ ինքը այս պատասխաններն է տվել եւ այս քայլերն է վերցրել։ Իմ, I mean, for me միշտ էտ է եղել, որ եթե դու չես ասում քո ուզածը, դե իրավունք չունես բողոքես։ Եվ խնդրեմ։ Մի բան էլ ուզում եմ ասել, նման մարդիկ ինչպիսին է այդ անձնավորությունը։ Դրանց վրա ազդել կարելի է։ Միակ լեզուն, որ դրանք հասկանում են, դա ուժն է։ Ասեմ, այս անձնավորությունը շատ մեծ քաղաքական ախորժակ ունի, նա երազում է ինչ որ այս դիստրիկտի նահանգային խորհրդի ներկայացուցիչը լինել եւ այլն եւ այլն։ Մարդիկ պարզապես պետք է իրեն հասկացնեն, որ ինքը ոչ մի քաղաքական ապագա չունի այստեղ։ Եթե չփոխվի, եթե մարդ չդառնա, եթե չսկսի գործել իշահս ամբողջ քաղաքի, ոչ թե ստեղծի մի coalition, այսպես որ իրանք են ասում, որը գիտեք, այս պահին բաղկացած է ռասիստներից եւ տարօրինակ տարրերից հասարակության եւ ստեղծի այդ դաշնակցությունը, coalition-ը եւ պայքարի մեր համայնքի դեմ։ Պետք է այս մարդիկ հասկանան, որ այդ դարը անցել է, այդ դարը անցել է, որ մեր երեսին ժպտալով եւ ասելով, «Օ, ես հայոց ցեղասպանությունը ճանաչում եմ, որ դրանով մենք ոգևորված, պետք է վազվզենք իրենց շուրջը, դրամ նետենք իրենց վրա եւ իրենց քվեներ բաշխենք»։ Չի լինելու այլևս այդպես, այդ դարը անցավ։ Այդ դարը անցել է հայ թեկնածուների համար էլ։ Պետք է հայերի նկատմամբ ավելի անօրգանիզմ լինենք, ավելի պահանջատեր լինենք։ Ես համաձայն եմ Էլենի հետ, որ պետք է գնան եւ նրանցից էլ, բայց հայերից մանավանդ, որովհետեւ ունեցել ենք հայ թեկնածուներ, ունենք հայ թեկնածուներ, քաղաքական գործիչներ, որոնց վարվելակերպը մեղմ ասած հարցական է։ Մեղմ ասած հարցական է։ Այդ մարդկանց պետք է անընդհատ հիշեցնենք, որ իրենք պետք է ընտրություն կատարեն, կամ իրենք կրում են այդ հայի անունը եւ ծառայում են համայնքին, կամ իրենք պետք է ընդունեն, որ իրենք չեն այլևս, թող չձևացնեն, որ իրենք հայ են, թող չձևացնեն այլևս։ Քիչ առաջ արդահայտության վերաբերյալ բզդիկ հստակացումը գենթաթրեմ, որ ճիշտ կլա, խոսքը չի վերաբերիր դաշնակցության, մերկիցած դաշնակցության խոսքը վերաբերի այդ մի կազմակերպություններ են ստեղծում, coalition-ներ եւ այլն, այսպես բաներ են, անուններ են ստեղծում ինձ համար, բայց եթե տեսնեք համախոհություն, եթե ասենք, քիչ ավելի հստակ կլա դա։ Այո, չէ, բացարձակ կապ չունի։ Մարդիկ չհասկանան դաշնակցության հետ։ Գիտեք, հետաքրքրական մոդեցում էր քիչ առաջ, երբ կսվեր, որ երբ համայնքի զավակները գգրկնեմ այստեղ, համայնք կնշանակե քաղաք եւ ներկայանան քաղաքապետարանի ժողովին, խորհրդի ժողովին եւ իրենց ինչ որ հարցը, գարիկը, փափակը, պահանջը ներկայացնեն եւ ոչ թե միան ներկայացնեն Զարեհին, այլ նաեւ Մյուսին եւ Մյուսին։ Հիմա ասի գսեմ ինչու, որովհետեւ ենթադրենք, որ քաղաքի մեջ կա մեծ դոգոս հայ բնակչություն, ընդհանրապես բնական է, որ անոնք ավելի մոդի գսկան հայ տեխնազույն եւ թեգուս փողոցը տեսնեն կամ հերացայինի թիվով մի գերբ հասնին եւ ասեն, որ գիտեք ինչ, մեր տաղ այսպիսի հարց ունի։ Այո, բնական է դա։ Գա քաղաքի մեջ բավականին մեծ զանգված, որոնք լատինական, մեքսիկական, ուրեմն արմատները գուքան, անոնք ալ ունին իրենց տեխնազուն, իրենց ներգայացիչը, բայց ֆիլիպինոն, կորեացին, որոնք այս քաղաքի մեջ դարձյալ թիվ մնեն, այո, որ ու պիտի իսեն, եթե քաղաքային խորհուրդը ունի ֆիլիպինո կամ կորեացի անդամ, սա կնշանակի, որ քաղաքային խորհուրդը կպատկանի բոլորին, համարադու է բոլորին, հաշվետու է բոլորին եւ բոլորին պահանջները պետք է ներգայացվին բոլորին։ Եթե ոչ, ասի չէ, այդ մարդը որ բարսիկ է, Բարսկաստանին եկած է, որը հետ պիտի խոսի, ասի հայ հայը ադիգա։ Պիտի խոսի Զարե Սինանյանի հետ, եւ ֆիլիպինոն, եւ բարսիկը, եւ կորեացին եւ իսպանիկը, որովհետեւ իմ դուրը բացելնելը, որովհետեւ ես ներկայացնում եմ քաղաքը, որովհետեւ եթե խտրականության խնդիր կա իսպանիկների նկատմամբ, դա շատ վատ երևույթ է, դա անառողջ երևույթ է, դա պետք է արմատախիլանել եւ վերացնել քաղաքից, լինի դա կորեացու նկատմամբ, իսպանիկի նկատմամբ եւ այլն եւ այլն եւ այլն, դրանում որևէ նույնիսկ կասկած չի կարող լինել։ Այստեղ արդեն խոսքը կվերաբերի քաղաքական մտածողության հասունության։ Իհարկե։ Այն առումով, որ մենք ինչպես որ չենք փապակիր, քիչ առաջ Էլենը ագնարգություն առավ, փորձեց ամեն ինչ շատ քաղաքավար շղարշի մեջ մահել, ճիշտ էր ըրածը։ Երբ մենք չենք փապակիր, որ մենք մեքենակը շատ զադենը խդրականությունը սկանք մեր նկատմամբ, մյուսնալ իրավունք ունի այդ աբահովը զգացում ունենալու։ Այսինքն մենք այնինչ որ չենք ուզեր մեզի համար, չենք ուզեր նաև ուրիշին համար։ Այնինչ որ լավ է եւ բարի է մեզի համար, որբես այդ քաղաքի բնակիչը գփապակինք մեզի համար,
կփոփակենք նաև մեր մյուս համակարգացին համար։ Ահա ասիկ այսպես է որ մենք կստեղծենք անգամ եւս այն պատկերը, որ մեր ճշփախտ ապար վերջերս զրկված ենք երբեմնի մեր սխալ վարմունքին հետևանքով։ Եվ այդ մեր սխալ վարմունքը եւ եկած է անոնցմե որոնք ժամանակ մեզ ներգայացած են քաղաքային խորհրդի մեջ, ինչպես նաև մեզ մը որպես քաղաքի բնակիչներ։ Այս գեդին մասին երկուքիդ մեկնաբանությունը կխնդրեմ։ Էլեն շատ ոնց է չէիր խոսած։ Իմ համար այս ամեն ինչը պարզ ու հեշտ է։ Եթե you know what I'm going to talk about the police department. Because that's simple for me. That's only an example. Yeah, I know, but it's a very good example. But that I'm not sure. Now, in case I can't sing, I'm starting to tell. Մեր գրասենյակում, որ գիտեմ, որ դա շատ լուրջ հարց է քաղաքապետարանում, թե քաղաքապետի մեջբերում մնեմ, ինչու՞ համար մեր երիտասարդները օրինակի համար նաև չեն մասնակցել այդ ֆորսին, ինչու՞ իրենք պոլիս չեն լար։ Եվ ոչ թե բավականը ցեզ մեջ չեմ սпасել իհարկե, բարձրապես գտնեմ իրենց ուշադրության։ Իմ հարցը այն է, որ թե մենք մի քիչ առաջ խոսում էինք, որ պետք է իրենք նա քաղաքապետարանի խորհրդի անդամի դիմաց եւ ասեն այս էին պահանջները, նույն ժամանակ երբ որ խտրականության հարց է լինում ոստիկանության հետ, օրինակ, մի զանգեք մենակ իմ գրասենյակը եւ ասեք, որ այս խնդիրը գոյություն ունի եւ պատմեք պատմությունը, բայց երբ որ ասում եմ պետք է complaint file արվի, official complaint պետք է file արվի, չէ, ես, you know, պետքի գլխացավանք է սա լինելու։ Բայց քաղաքապետարանի կողմից ստեղծված է շատ տարբեր դժվարություններ։ So for example, մենք մի քիչ առաջ խոսում էինք քաղաքապետարանի խորհրդին, որ մարդիկ կան եւ խոսեն եւ մտքեր արտահայտեն։ Մի քանի տարի առաջ քաղաքապետարանի խորհուրդը որոշեց, որ եթե մեկը ուզում է քաղաքապետարանի խորհրդի դիմաց խոսի, բայց անգլերեն չի իմանում, so translation-ի կարիք ունի, for example, Armenian, քաղաքապետարանի խորհուրդը ժողովի ժամանակ այդ service-ը provide չի անում հենց տեղը։ Պետք է այդ մարդը 24 ժամ առաջ զանգահարի մի գրասենյակ եւ ասի, որ ես վաղը ժողովին գալու եմ, ինձի դրամադրեք թարգմանիչ։ Ինչ է դա նշանակում, երբ որ դու ունես 40%, 35% մի համայնք, որ գիտես, որ լեզվի problem գոյություն ունի, որտեղ it's an immigrant population։ Ինչ է դա, ոչ միայն հայերը, բոլորի մոտ գայլ լեզվի։ Բայց երբ որ no, I agree with you when it comes to all communities, because բոլորը նույն, եւ իմ համար օրինակ Lara Friedman-ը կյանքում չի կարող դա զգա։ Չի հասկանում այդ բանը, բայց կապ չունի, եթե դու հայ ես, Korean ես, թե Hispanic ես, դու այդ զգացմունքը ունես, որտեղ քո վրա այդ զգացել ես մի պահում քո կյանքում։ So that's it's a different understanding. Ոստիկանության հետ նույն CPAC բանը բանգոյություն ունի, խում գոյություն ունի, որի by the way ես անդամ եմ. It's called Community Police Partnership Committee, okay? Տարին 4 անգամ հանդիպում են եւ առաջ կար GPAC, որը, you know, 5 հոգի այդ CPAC-ի խմբից ամենամի ժողով էին անում, որ մարդիկ այն եւ իրենց կարծիքները հայտնեն, բողոքները հայտնեն ոստիկանության հետ հանդեպ։ Ոչ մեկ քաղաքում տեղյակ չի այս խմբի մասին։ Ճիշտն ասեմ, անցած տարի երևի 1 թե 2 ժողով գնացի, որով հետեւ պարապ աշխատանք էր։ Երբ որ propose արեցինք, որ համայնքին պետք է տեղը կասնենք, որ իրենք կարողանան իրենց բողոքները ներկայացնեն, այդ հարցը միանգամից վերջացավ, GPAC-ը փակվեց եւ CPAC-ը տարին 4 անգամ հանդիպում է։ Որպեսի մարդիկ արիք չունեն իրենց բողոքները ներկայացնել։ Բայց այս ամեն ինչը նորից ուզում եմ շեշտեմ, կարող է փոխվել ապրիլ 2-ի ընտրություններից։ Ունենք 10898 հայ, որը քվեաթերթի կստացել է, իր մոտ է, իր տանն է այս պահին եւ չի հանձնել։ Միջև ուրբաթ օրը, եթե այդ քվեարկողները չհանձնեն, ընտրությունը ապրիլի 3-ին շատ 2-ին շատ տարբեր է լինելու։ So we have all of this in our արդյունքը ասելուզես։ Եվ քանի որ խոսքը վերջացավ ընտրության արդյունքով եւ մեզի մնացած է գարձեմ ընդամենը 1 րոպե։ Ես կուզեմ, որ դուք ազատորեն եզրափակեք այսօրվան այս զրույցը, ասեք այնինչ, որ պետք է ասեիք, եւ ես այդ մասին չհարցուցի։ Պարզապես ամենակարևոր բնականորեն քվեարկությունն է հենց։ Քաջալերում են բոլորին, որ գնան քվեարկեն։ Քվեարկեք,
եթե քվեարկեք եւ փոփոխություն չլինի ձեր կյանքում, այսինքն դուք գտնեք, որ քաղաքային խորհուրդը որևէ բարելավում այնտեղ տեղի չի ունեցել, իրոք կարող եք բողոքել, իդեք միգուցե կարող եք հիասթափվել քվեարկության գործընթացից, process-ից եւ այլն, բայց առանց քվեարկելու պարզապես այլևս անհնար է բողոքել եւ ասել, որ գիտեք ինչ, ոչինչ չի փոխվում, ոչինչ չի կարող փոխվել։ Եթե ես ընտրվեմ այս անգամ, ես գիտակցում եմ, որ ընտրվելու եմ 90%, եթե ոչ ավել 95% հայկական ձայնով։ Եվ այդպիսի մանդատով մտնել քաղաքային խորհուրդ շատ հզոր ուժ է դա, շատ հզոր ուժ է, որտեղ ես մտնում եմ, ես ասում, գիտեք ինչ, ես ընտրվել եմ հայերի ձայնով, գիտեմ, որ կարող եմ վերընտրվել հայերի ձայնով, ես արմատական փոփոխություն եմ անելու քաղաքում, ես ռասիզմը խեղդելու եմ գլենդել քաղաքում, արմատախիլ եմ անելու, եւ թող փորձի որևէ մեկը ինձ հակառակվի այդ հարցում։ Բայց այդ ուժը քեզի հայրենագիծդ պիտի դա։ Դրա մասին է խոսքը, այդ քվեներն են, որ ինձ այդ ուժը կարող են տալ։ Տվեք ինձ այդ ուժը, տվեք ինձ այդ մանդատը, եւ ես իրագործեմ այդ ծրագիրը։ Էլեն, Պամուկ Զեյրավելցնի։ Կուզեմ շեշտեմ նորից, ուրբաթորը վերջին օրն է, որ քվեաթերթիկները կարող եք ուղարկել, եթե մինչև այսօր չեք ուղարկել, կարող եք քվեարկել 3 տեխնացուների համար, գլենդելի քաղաքապետարանի խորհրդի համար, 3 տեխնացուի դպրոցական խորհրդի համար, գլենդելի Գանձապայի համար իհարկե Ռաֆի Մանուկյանն է, եւ գլենդելի Քարտուղարի համար մեր Արտաշես Խասախյանին դեմ մեկին դրել են, անպայման Արտաշես Խասախյանին, եւ անպայման շուրջ տվեք այդ քվեաթերթիկներից մեկը, եւ քվեարկեք ոչ այդ բոլոր 3 measure A-ին, եթե օգնության կարիք ունեք, չեք իմանում ինչպես լրացնել քվեաթերթիկը, հարցեր ունեք, խնդրում եմ զանգարեք նորից մեր գրասենյակը 818-660-6461, նորից եմ կրկնում 818-660-6461, ուրախությամբ կարող ենք օգնել։ Եվ ես մի անգուզեմ ավելցնել այս կետը քիչ առաջ, Զարեհը խոսեր այդ մանդատի մասին, որով ինքը գուզե ներգայանալ քաղաքային խորհրդի մեջ, իսկ այդ մանդատը իսկապես գադարյալ դարձնելու համար, ինչպես որ Էլենը սակավի արգեցեք, 3 հայ տեխնազուներուն եւ խոսքը վերաբերի անշուշտ Արան Աջարյանին, Զարեհ Սինանյանին եւ Շահե Քյորողլյանին, որբեսի այդ մանդատը շատ ավելի ուժեղ գերբով իսկապես իրագործվի։ Իսկ դպրոցական խորհրդի վերաբերյալ դարձյալ Ջենիֆեր Ֆրիմոնը, Արմինե Ղարաբեդյանը եւ Գրեգ Գրիգորյանն են տեխնազուները, քաղաքային տեխնազու, ուրեմն կլերկի տեխնազու, քարտուղարի տեխնազուն, Արդիկ Ասախյանն է, որ նախորդ անգամներում մրցակիցներ հիմա ունի, խնդրեմ նկատի ուրենակ այդ կետը, ինչպես նաեւ քաղաքի տեխնազուին Ռաֆի Մանուկյանին։ Հաջողություն կմաղթեմ մեզի, որովհետև հաջողությունը ծերը չէ մերնե։ Ճիշտ է։ Հաջողություն կմաղթեմ մեզի եւ կփափակին, որ ապրիլի 3-ին սկսյալ մենք այս հարցի մասին, եթե օրը խոսենք, տարբեր մոտեցումով խոսենք, այլևս չսենք քվեարկեցեք, այդ հարցը վերջացած լա։ Բայց նաեւ ինչու՞ չէ, հարցերը չեն վերջանար։ Այնպես որ շնորհակալություն, որ այստեղ եք, դարձյալ հաջողություն, եւ այսպես հարգելի բարեկամներ, փորձեցինք ներգայացնել իսկական պատկերը եւ կհուսամ գրցանք հաջողիլ կոնե որոշ չափով։ Շնորհակալություն ցեզի, միշտ բարին ցեզ։